Նախագահ Բակո Սահակյանը մարտի 17-ին Վաշինգտոնում մասնակցել է համայնքային ընդունելությանը ի պատիվ Արցախի Հանրապետության պատվիրակության ողջույնի խոսքում նախագահ Սահակյանը նշել է, որ Ամերիկահայ համայնքը մեծ աշխատանք է կատարում ուղղված Միացյալ Նահանգների հետ Արցախի ու Հայաստանի կապերի զարգացմանը, փոխգործակցության ընդլայնմանը, բարեկամության ամրապնդմանը, հավելելով, որ նրա անմիջական մասնակցությամբ տարիներ շարունակ Արցախում կյանքի են կոչվել սոցիալ-տնտեսական, մարդասիրական բնույթի ռազմավարական բազմաթիվ ծրագրեր։ Ամերիկահայ համայնքը և ամերիկացի մեր բարեկամները ակտիվորեն ներգրաված են Արցախի միջազգային ճանաչման, մեր երկիրը Միացյալ Նահանգներում և արտաքին աշխարհում ներկայացնելու ու ճշմարտացի տեղեկություններ հաղորդելու գործում։ Այդ ամենը արժանի է ամենաբարձր գնահատանքի։ Արցախի Հանրապետությանը մատուցած ծառայությունների Արցախին մշտապես սատարելու համար նախագահ Սահակյանը պետական բարձր պարգևներ է հանձնել հայկական մի շարք կազմակերպությունների և դրանց ներկայացուցիչներին։ Հայրենիք սփյուռք կապերի կարևորությունն են գծել նաև Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանը, համատեղ աշխատանքը տալիս է իր պտուղները։ Բացառիկ են միջոցառումներից է, որտեղ որ երևում է մեր միասնականությունը, համախմբվածությունը ի գաղափարի շուրջ, և այդ գաղափարներից ամենակենտրոնականը Արցախն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում Հայդատին և Ամերիկայի հայկական համագումարին համատեղ ես ձեռնարկը հովանավորելու համար։ Ամերիկահայերը շարունակելու են Արցախի մասին ճշմարտությունը ներկայացնելու իրենց ջանքերը։ Արամ Համբարյանի խոսքով այդ ջանքերին Բաքվի նյարդային արձագանքը լավագույն ապացույցն է, որ ճիշտ ճանապարհի վրա ենք։ Ինչու է Ալիևը նյարդայինանում, երբ օտարերկրացիները Արցախ են այցելում, քանի որ նրանք այնտեղ տեսնում են ժողովրդավարություն, զարգացող երկիր, որը Ադրբեջանի հակապատկերն է։ Եվրոպայում թե Միացյալ Նահանգներում այս պահին գերխնդիրը Արցախի մասին ճշմարտությունը ներկայացնելն է, վստահեցնում է Գասպար Կարապետյանը, նա եւս պարգևատրվածների շարքում է։ Մեր հիմնական աշխատանքը այդ է, հասկացնենք ճիշտ ինչ է այսօր Արցախը, արդեն հոսսվեցավ, որ Արցախը Արցախի ժողովուրդն է և ադոնց աբական է։ Մենք այդ ուղղությամբ է մեր աշխատանքը։ Ունեցած ձեռքբերումները հիմք են հարաբերությունները գործնական մակարդակ տեղափոխելու համար։ Ամերիկահայ համայնքի ներկայացուցիչները հետ այսու նաև այս ուղղությամբ են աշխատելու։ Ուզում ենք մեր քաղաքի ղեկավարությունը սկսի հարաբերություններ Արցախի հետ, և մենք ուզում ենք, որ Ջորջիայի ընկերություններին կարողանանք կապենք Արցախի հետ, որ ներդրումներ անեն Արցախում։ Բացի դրանից մեր հաջորդ քայլը, որ մենք արդեն խոսել ենք մի քանի politician-ների հետ, որից մեկը Ջան Լուիսը, որ շատ սուպորտիվ է, որ պիտի գնանք Հայաստան, որ կարողանանք ավելի մեր միութենական կառավարությունը կապենք Ղարաբաղի հետ, ոչ միայն նահանգային։ Արցախյան պատվիրակության անդամներից պատգամավոր Դավիթ Իշխանյանն էլ հարաբերությունները խորացնելու հիմքեր է տեսնում, այս դեպքում խոսքը խորհրդարանական դիվանագիտության մասին է։ Մենք շատ ենք խոսում խորհրդանական դիվանագիտության զարգացման մասին, և այդ առումով Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներից ներկայությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների պարլամենտում և կոնգրեսականների հետ հանդիպումները բնականաբար մեզ նոր հնարավորություններ է տալիս, և կարծում եմ սա դեռևս ստիզմն է, այդ առումով այս այցելությունը և հանդիպումները կունենան իրենց շարունակականությունը։ Մարտի 18-ին նախագահ Սահակյանն այցելել է Վաշինգտոնի Սուրբ Մարիամ և Սուրբ Խաչայկական եկեղեցիներ, ներկա գտնվել այնտեղ մատուցված Սուրբ Պատարագներին, հանդիպում ունեցել ծխական խորհրդի և տեղի հայ համայնքի մի խումբ ներկայացուցիչների հետ, արձարծվել են Արցախի զարգացմանը, Արցախ սփյուռք կապերին և մի շարք այլ ոլորտների առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը կարևորել է Վաշինգտոնը հայ համայնքի դերը, երախտագիտություն հայտնելով Արցախին մշտապես սատարելու համար։ Նորեր Հովսեփյան, օր